ընտրությունների այս թղթային ծանուցումները էլի այս հարթակով են լինելու, թե մենք այլ կարգավորմամբ ենք լուծել այս հարցը, որովհետև հսկայական գումար ենք ծախսում դրա վրա եւ կարելի է նույնպես այստեղ ներառել, ինչքան գումար ենք առհասարակ խնայում պետական բյուջեից այս համակարգի ներդրման արդյունքում, եթե ունենք այդ հաշվարկը եւ այլ սուբյեկտները, որ ասացիք, կարող են օգտվել դա վճարովի ծառայություն է լինելու, թե հասանելիություն ենք տալու։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, բոլոր պետական մարմինները, տեղական ինքնակառավարման մարմինները եւ նաեւ ֆիզիկական իրավաբանական անձինք հնարավորություն են ունենալու ծանուցումներ ուղարկել այս հարթակի միջոցով։ Սա նշանակում է, որ այս հարթակը ոչ թե միակ պարտադիր ծանուցման հարթակն է լինելու, այլ գործելու է որպես դեռևս այլընտրանքային միջոց այն ծանուցումների համակարգերի, որոնք ներկայում գոյություն ունեն։ Ուղղակի օրենքով սահմանված կարգով ծանուցումը իրականացնելու պարագայում քաղաքացիները, ինչպես արդեն նշվեց, համարվելու են պատշաճ ծանուցված, այսինքն ձեր առաջին հարցին պատասխանն այն է, որ այո, կարող է այդ ծանուցման process-ը կազմակերպվել նաև այս հարթակի միջոցով։ Հաջորդ հարցին անդրադառնալով պետք է նշեմ, որ մենք փորձել ենք հաշվարկել, թե որքան է ծախսվում թղթային ծանուցումների վրա պետբյուջեից, բայց հստակ թվեր չեմ կարող նշել, կարող եմ հարկադիր կատարումն ապահովող ծառայություններին վերաբերող թվական տվյալ նշել 2024 թվականի համար, օրինակ ծախսվել է 653 միլիոն 276 հազար 320 ՀՀ դրամ, այս տարվա բյուջեով մոտ 100 միլիոնով այս ծախսային տողը կրճատվել է եւ նաեւ բոլոր պետական մարմինների պարագայում մեր ֆինանսների նախարարության գործընկերները ասել են, որ կրճատումներ եղել են։ Ինչու ամբողջությամբ չի կրճատվում այդ ծախսային տողը, որովհետեւ դեռևս ունենք հիբրիդ ծառայություն, այսինքն հիբրիդ փոստային առաքման հնարավորությունը դեռևս նախատեսում ենք, բայց մոտ ապագայում մեր կանխատեսումն այն է, որ շատ ավելի քիչ պետք է դիմենք այդ հիբրիդ փոստային առաքման ծառայությունից օգտվելու տարբերակին, ինչ վերաբերում է եւ ունեմ այստեղ դեպարտամենտի ծախսը, եթե հետաքրքիր է, 24 թվականի ծախսը շուրջ 1 միլիարդ է կազմել օրինակ, որը բավականին մեծ գումար է։ Մենք նախկինում քննարկումներ ունեցել ենք մի քանի միլիարդ, 4 եւ ավել միլիարդ ծախսվում է կապված տարվա առանձնահատկություններից, կապված ընտրություն կա, ընտրություն չկա։ Մենք 4-5 միլիարդ նվազագույնը այդ ծանուցումների վրա ծախսվում է, թղթային ծանուցումների վրա։ Ինչ վերաբերում է երրորդ հարցին, փոխվարչապետի հետ նաև քննարկումներ ենք ունեցել այս մասով եւ մեր միտքը գնացել է այն ուղղությամբ, որ հարթակից օգտվելը պետք է լինի վճարովի եւ պետական մարմինների եւ ֆիզիկական ու իրավաբանական անձանց համար։ Իհարկե այդ վճարի չափը պետք է լինի պակաս, քան թղթային ծանուցման համար նախատեսված վճարի չափը, ուղղակի սա մտածվել է նրա համար, որպեսզի կարողանանք կանխել ավելորդ ծանուցումների ուղարկումը տարբեր մարմինների կողմից եւ տարբեր ֆիզիկական անձանց կողմից։ Իհարկե այդ վճարի չափը կարող է սահմանվել մինիմալ, օրինակ 1 նիշի համար սահմանվել 1 դրամ։ Չէ, իսկ փոստ ունենալը մարդ փոստի համար չի վճարելու, չէ։ Չէ, ուղարկողի, միայն ուղարկողի։ Այսինքն ստացողը ոչ, որևէ բան չի վճարում։ Մենք քաղաքացու համար բացելու ենք պաշտոնական էլեկտրոնային փոստ։ Այդ էլեկտրոնային փոստի համար քաղաքացին չի վճարելու։ Փոստը ունենալու համար քաղաքացին չի վճարելու, պարոն վարչապետ, եւ ուզում եմ շեշտադրել նաեւ կրկին այն հանգամանքը, որ հարթակ մուտք գործելուց հետո քաղաքացին կարող է լրացնել իր համար ցանկալի էլեկտրոնային փոստի հասցեն կամ իր հեռախոսահամարը եւ ծանուցում ստանալու վերաբերյալ ինֆորմացիան ստանալ իր կողմից նախընտրելի եղանակով։